Հայտնի խոսքը Օտո ֆոն Բիսմարկն այդի չեմ սխալվում ասել, որ այն ազգը, որ պատրաստ չի պահել իր բանակը, պետք է ստիպված լինելու պահի ուրիշի օտար բանակին։ Եվ այս պատերազմը եւ լարվածությունը վերջերս էլ ավելին ընդգծեց այդ խոսքերի կարևորությունը, եւ ես համոզված եմ, ինչքան էլ մենք ունենանք լավ դաշնակ, լավ ընկեր, Մինսկի խմբի անդամները, որքանով էլ մեզ աջակից լինեն մեր անվտանգության հարցերում, մենք պարտավոր ենք ունենանք մարդունակ բանակ եւ ինքներս կարողանանք ապահովենք մեր անվտանգությունը։ Ես համոզված եմ, որ այդ երկու հարցերի այդ մոտեցումը իրար չեն կարող փակեն, կամ մենք չենք կարող էքսպորտ հանձնենք կամ աութսորս անենք մեր անվտանգությունը։ Միանշանակ բանակը մեր ազգի մասն է եւ ազգ բանակը կարգախոս է եւ պետքա կարևորել եւ աշխատանք տանել այն ուղղությամբ, որպեսզի այդ կապը ազգի եւ բանակի ել ավելին ամրանա։